Սարգսյան եղբայրները ճաղերի ետևում տեսեք, թե ինչ է կատարվել։ Թեև խորհրդարանում ներկայացված անդիմությունը կարծես թե ընդունեց օրերս հրադադարի և քաղաքական պայքարը, փոխադարձ հարգանքի սկզբունքով կառուցելու արժանախագահի առաջարկը, այդուհանդերձ աշխատանքի ընթացքը ցույց տվեց, որ իրականում խորհրդարանական այդպիսի հրադադարը և ընդհանրապես համակեցության լայն համաձայնությունը մեղմ ասած մոտ հեռանկար չէ։ Այստեղ կան իհարկե թե օբյեկտիվ, բայց թե նաև սուբյեկտիվ պատճառներ, ինչպես հնարավոր է նկատել առկապատկերից։ Բանն այն է, որ ընդդիմադիր երկու խմբակցություններում էլ ակնհայտորեն առկա է որոշակի դասակարգում խորհրդարանական վարքագծային դրսևորումների և խորհրդարանում հրապարակափողոցային վարքագծի և տոնայնության ոճի առումով, և մտածել, թե այդ դասակարգումը պատահականություն է, այդպես է ստացվել, այլ ոչ թե տեղի է ունեցել, այսպես ասաց աշխատանքի բաժանում, գոնե առայժմ դժվար է։ Մյուս կողմից խորհրդարանում հայտնված երկու ընդդիմադիր դաշինքներն էլ, չնայած լինելով նախկին կառավարող մեկ համակարգից, սերված, այդուհանդերձ մեկտեղում են մի քանի տարբեր խմբեր իրենց պատկերացումներով, շահերով, իրենց ներքին հարաբերություններով, միմյանց հանդեպ ներքին վերաբերմունքով, ինչ որ առումով մրցակցությամբ եւ այլն։ Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը, ինչպես իրենց իշխանության տարիներին, այդպես էլ այժմ պարզապես փորձում են այդ տարբեր շերտերը պահել հավաքագրված եւ համակարգ, որովհետև խորքային լուծումներ գտնելու ունակ չեն մի շարք օբյեկտիվ պատճառներով։ Հակառակ պարագայում նրանք այդ լուծումները կգտնեն դեռևս իշխանության եղած տարիներին և դրա շնորհիվ էլ թերևս առ այսօր կշարունակեն լինել իշխանության, բայց միևնույն ժամանակ, ինչպես իշխանություն եղած տարիներին, նրանք չունեցան խորքային լուծումների հնարավորություն, իսկ խնդիրներն էլ կուտակվելով այլևս անբավարար դարձրին զուտ հավաքագրվածության և համակարգվածության մեխանիզմը, նույն կերպ էլ ժամանակի ընթացքում այդ մեխանիզմը անբավարար է դառնալու նաև ներկայիս ձևաչափերի պարագայում։ Իսկ դա նշանակում է, որ ինչ որ տարբերակ այդուհանդերձ պետք է հաղթի, պետք է նրանց մոտ հաղթի կամ խորհրդարանում հրապարակափողոցային վարքն ու ոճը, ըստ այդմ խմբակցություններում եղած այդ դասակարգը, կամ պետք է հաղթի խորհրդարանական քաղաքական պայքարի դրամաբանությունն ու դրա կրող դասակարգը։ Ներկայումս խորհրդարանում ընդհանում է ոչ միայն արմատական ընդդիմության պայքարը մեծամասնության դեմ, այլ նաև ընդդիմությունների ներքին դասակարգային պայքար, որն արտահայտվում է խորհրդարանական հարթակում այդ նկատելի երկատվացությամբ, երբ մեծամասնության հետ որևէ ընդհանուր համակեցության նորմի շուրջ համաձայնության գալու միտումին շատ արագ փոխարինում են գործողություններ, որոնք սրում են իրավիճակն ու խթանում առնվազն սուր լեզվակռիվ։ Ամբողջ հարցն այն է, որ այդ գործընթացը արտախորհրդարանական տիրույթից տեղափոխվել է խորհրդարան, այլ կերպ ասած պետական ինստիտուցիոնալ, այն էլ թիվ 1 և միակ ներկայացուցչական մարմնի տիրույթ։ Այդ հանգամանքն իհարկե մի կողմից խլում է պետական ինստիտուտի գործունեության ժամանակը, թեև իհարկե փաստ չէ, որ այլ տարբերակում այդ ժամանակը օգտագործվելու էր անհրաժեշտ արդյունավետությամբ, մյուս կողմից էլ խորհրդարան տեղափոխված գործընթացը ծավալվելու է թերևս ավելի նկատելի և ըստ այդմ ներքին ավելի քայքայիչ թափով։ Ընդ որում դրան գուցե դեմ չեն նաև Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը, նրանցից յուրաքանչյուրը իր առանձին նկատառումներով, այդ թվում նաև փոխադարձ զսպման և վարքագծի վերահսկողության։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի ընկերներ, ես այսօր ցանկանում եմ խոսել երազանքներից, ու երևի հատկանշական է, որ հենց Արցախ երկրից հետո էլ խոսելու եմ այս թեմայով։ Մենք հիմա ապրում ենք մի աշխարհում, որտեղ քննարկվում է Մարսի բնակեցման ծրագիրը։ Մենք ապրում ենք մի աշխարհում, որտեղ արդեն դեպի տիեզերք զբոսաշրջային այցելություններ են կատարվում։ Այս բոլորը կարճ ժամանակահատված առաջ իսկապես անիրականանալի երազանք կթվար։ Սակայն հիմա մեր աչքի առաջ ամեն օր անհատներն ապացուցում են մի պարզ ճշմարտություն, որ մենք ինքներս ենք որոշում կարելիի ու անկարելիի սահմանը։ Փաստացի, մենք ապրում ենք անհատների անգամ ամենաանիրականանալի ու ամբիցիոզ թվացող երազանքների իրականություն դառնալու ժամանակաշրջանում։ Սակայն միայն անհատները չեն, որ այդպիսի երազանքներ ունեն։ Ազգերը նույնպես երազանքներ ունեն։ Հայկական պետության գոյությունը երազանք էր դերձորի անապատում գոյության կռիվ տվող մեր նախնիների համար։ Հայկական պետությունը երազանք էր Արամ Մանուկյանի համար, երազանք էր Կարոտ Մկրտչյանի համար, երազանք էր 44-օրյա պատերազմում նահատակված իմ ընկեր Վիգեն Մուրադյանի համար։ Հայկական բանակի գոյությունը երազանք էր Սումգայիթում ու Բաքվում ջարդվող մեր հայրենակիցների համար։ Հեռավոր երազանք էր անգամ Արցախ մեկնող առաջին կամավորների համար։ Սակայն երկար մաքարումից, բազմաթիվ փորձություններ հաղթահարելուց հետո մենք հասանք մեր երազանքի մի մասին։ Կերտեցինք անկախ պետականություն, ազատագրեցինք մեր հայրենիքի մի հատվածը։ Սակայն ցավոք այսօր խլվում է մեր երազանքի մի մասը, խլվել է մեր երազանքի մի մասը, իսկ մյուս մասը խլելու համար ընթանում է պայքար։ Գաղտնիք չէ, որ ազգերի պայքարի հաջողության մասին կարելի է ենթադրել նայելով այդ ազգի երիտասարդությանը։
Իսկ ինչպիսի պատկեր ունենք այսօր մենք այս առումով, այս դաշտում։ Բշրթի Մինիժարին մենք ունենք սեփական տանը վարձակալի հոգեբանությամբ ապրող երիտասարդություն։ Երբ տան մի պատը քանդվում է, այս երիտասարդությունը նախընտրում է այն սարքելու փոխարեն տեղափոխվել ապրել մի այլ սենյակում։ Երբ սեփական շենքի մեկ այլ հարկաբաժնում հրդեհ է բռնկվում, բթացած բնազդով այս երիտասարդությունը կարծում է, որ կրակը իրեն երբեք չի հասնելու։ Այս երիտասարդներն ունեն երազանքներ, հաճախ ձգտում են փոխել աշխարը, բայց նրանք անհաղորդ են իրենց հարևանությամբ ապրող իրենց ազգակցի ցավին, այն իրենց երբեք չեն համարում։ Այս երիտասարդները հաճախ ներկայանում են լայնախոհության և մարդասիրության դիրքերից, սակայն անհանդուրժող են հայրենիք ունենալ ցանկացողների և դրա համար պայքարողների նկատմամբ։ Սակայն բարեբախտաբար կշրքի մյուս նժարը դատարկ չէ։ Այս մի նժարին աշխարհին հայկական պրիզմայով նայող երիտասարդներն են։ Այստեղ երիտասարդներ են, որոնց անձնական երջանկությունն անքակտելիորեն շաղախված է հայրենիքի և հայրենակիցների ճակատագրի հետ։ Այս երիտասարդները նույնպես մեծ երազանքներ ունեն, այս երիտասարդները նույնպես ժամանակակից աշխարհի մի մասն են, այս երիտասարդները նույնպես համամարտկային արժեքներ կրողներ են, բայց այս երիտասարդները չեն ամաչում սեփական դեմքից, չեն ամաչում սեփական ծագումից։ Մեկ այլ հզոր քաղաքակրթության ներկայացուցիչի հետ հանդիպելիս ինքնամոռաց չեն կրկնօրինակում տեսածը, որովհետև ունեն սեփականը։ Այս երիտասարդները գիտակցում են տուն ունենալու և այն պաշտպանելու կարևորությունը։ Այս բախումը մեր իրականության մեջ միշտ է եղել։ Սակայն մեր հայրենիքի համար այս ճակատագրական ժամանակահատվածում հենց արժեհամակարգային այս պայքարի ելքն էլ կանխորոշելու է մեր ապագան։ Այսօր հայրենիքում 131 ամյակը նշող իմ հարազատ կուսակցության պատմությունը նկարագրված վերջին տեսակի երիտասարդների պատմություն է։ Կուսակցության հիմնումից մինչև պետականության վերականգնում, նեմեսիս գործողության իրագործումից մինչև ցեղասպանության ճանաչման համար մղվող պայքար, Արցախյան պատերազմներից մինչև հասարակական ու քաղաքական գործունեություն, իմ կուսակցությունը չհամակերպվող, ընկնող, բայց ոտքի կանգնել կարողացող, սեփական առաքելությանը հավատացող երիտասարդների պատմությունը, իմ կուսակցության պատմությունը թշնամու քմահաճույքին չհանձնվող, հայ ազգի գործոն, ոչ թե գործիք լինելուն հավատացող երիտասարդների պատմությունը, այս կուսակցության պատմությունը հայկական հարցը առանձին Արցախի հարց, Սյունիքի հարց կամ մեկ այլ տարածաշրջանի հարցի չբաժանող երիտասարդների պատմություն է, այլ այն ամբողջության մեջ ընկալող և դրա արդար լուծմանը կամավորագրված երիտասարդների պատմություն է։ Այսօր այստեղ ներկա են հայության ազատագրության դատին անգամ կյանքի գնով ծառայելու երթում տված իմ ընկերներից շատերը։ Մեզ հիմա հետևում են Արցախում, Ջավախքում, Սփյուռքում ապրող մեր ընկերները։ Ու ես առաջին հերթին ցանկանում եմ դիմել իմ բոլոր այդ ընկերներին։ Ասում են, որ դժվար ժամանակները ուժեղ մարդկանց են ծնում։